Ես որևէ ապօրինի սահման հատելու ճանապարհով Մոսկվա չեմ հասել, ես օրինական եկել եմ, օրինական ճանապարհով էլ հետ եմ վերադառնալու։ Շատ լավ է։ Վերադառնալու մասով կապված մի հարց էլ տամ։ Դուք հայտարարություն տարածեցիք, որ վերադառնալու եք Հայաստան ամսի 28-ին, դա ձեր որոշումն էր, թե կապված էր ինչ-որ քաղաքական որոշակի ինչ-որ բան հետ, ինչի հետ էր կապ, ոնց կայացրեցիք այդ որոշումը։ Դա իմ որոշումն էր, ուզում եմ, որ մեր հայրենակիցներն էլ հստակ իմանան, որ ես իմ երկրից փախչելու ցանկություն չունեմ, բացառապես իմ որոշումն էր եւ հայտարարել եմ, որպեսզի որևիցե մեկի մոտ կասկած չառաջանա, որ ես չեմ վերադառնալու, իմանալով դատապարտված լինելու հանգամանքը, բայց որոշել եմ վերադառնալ։ Նաև առավոտյան պատրաստվում եմ, խնդրել եմ իմ փաստաբաններին, որպեսզի առաջին ատյանի դատարան գրավոր ուղարկեն իմ դիմումը, որ տեղեկացնեմ, որ ես 28-ին վերադառնալու։